Լսեցուք անդեմ անառակ մարդակերպ զեռումներ ընտանի երկիր հայրենիք ժողովուրդ մատնել եք առ ու թալանի օտարին խոնար ու ծառա իսկ ազգին էնիչներ ու դահիճ ով ցնկնեց ձեզ մայրեր թե ինչ դուք հայ չեք Մարդ էլ չեք իսկի, որ այսքան ցավ ու հալածանք բերել եք ազգին մեր հանճար, դուք, որ գործում եք անպատիժ, պղծում եք ազգի զգույսերին, պղծում եք պարման տղերքին, պղծում եք մայրերին մեր սուրբ հանելով վաճառքի օտարին։ Ձեր քանդած երկիրը գյադեք, իմացեք, Մենք կշենացնենք, ձեր պիղծ ոսկորները գյադեք, քար կանենք, ձեր վզից կկախենք, ու ծովի հատակը կթալենք։ Թունոտ հացնով եմ արսել, որ դուք մարսեք ու վայելեք, միայն ձեր զավակներն են մեղք, որ իրենց հայրերի մեղքերից հատուցում են տալու։ Իմացեք, գալու է դատաստանը ձեր, այդ մենք ենք բերելու, իմացեք,